ուրախ ենք, որ հենց նաև ներքին գետաշենում ենք բացում մեր ներկայացուցչությունը։ Մեր տարածքային շտաբը ձեզ համար է, ձեռները միշտ բաց է։ Հարց կլինի, եկեք ռիսկով ասեք, ես կհելնեմ կգամ, ձեր հետ կնստեմ, կբացատրեմ, ժողովուրդ ջան, կասեմ, այս մեկը բամբասանք ա եղել, այս մեկը կարող է ինչ-որ մի բան հատես ճիշտ ես ասում, որովհետև այսպես մի քիչ պիտի ուրիշ ձև այդ հարցը ներկայացվեր, որ մարդկանց հասկանալի լինի։ Դուք երբեք չպետք է փոշմանեք նրա համար, որ մեզ վստահել եք։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ դուք միայն հպարտ լինեք, որ դուք միայն ուրախ լինեք, որ դուք միայն կարողանաք մեր մեջ հանգստություն տեսնեք, որ մենք թև ու թիկունք լինենք իրար։ Այս շատ կարևոր է, որ մենք պիտի միավորված աշխատենք։ Իմ հայրս ներքին գետաշենցի է, շատ լավ հիշում եմ իմ մանկությունը, երբ ես գալիս էի այստեղ, իմ հորեղբայրների տներում, բոլորի հետ ու շատ մարդիկ կան, որ ես ճանաչում եմ այստեղ։ Ներքին գետաշենցիները, մարտունեցիները քարից հաց քամող ժողովուրդ են, այդ բոլորս գիտենք, բայց ցավոք սրտի կյանքը ստիպում է այսօր նենց է վիճակը, որ մեծ մասը գնում է դուրս աշխատանքի իրենց ընտանիքները պահելու համար։ Հիմա որ մտածում ես այդ մարդկանց ինչ մեղադրես։ Մեր նպատակն է նաև, որ մենք բոլորով այնպես աշխատենք, որ դուք ձեր ճակատագիրը, մեր երեխեքի ճակատագիրը կապեք մեր երկրի հետ։ Մեր ծրագրային դրույթներում, մեր քաղաքական նախաձեռնության տեսլականներում, թե տնտեսության, թե ժողովրդագրական, թե կրթական առումով այն ծրագրերն ենք հիմա ամենալավ ձևով քննարկում, խորը ձևով քննարկում, որոնք որ տարածքային համաչափ զարգացում են իրանցից ենթադրում։ Պետք է մայրաքաղաքից փախնեն դեպի գնան գյուղ, որովհետև գյուղը իրականում ոչ մենակ պետք է տնտեսական հնարավորություններ ունենա, այլ գյուղն է, որ պահում է մեր էթնիկ այն ամեն ինչը, մեր հոգևորը, ինչ որ մենք ունենք, մեր ազգային։ Մեր գլխավոր առաքելությունը պետք է լինի նախ եւ առաջ մարդկանց հույսն ու հավատը, վստահությունը վերադարձնելը եւ այդ դեպքում հաստատ հաջողությունները, համազգային հաջողությունները, երկրի հաջողությունները մեզ սպասեցնել չեն տա։ Մեր հասարակության առաջ ծառացել են բազմաթիվ խնդիրներ, եւ սոցիալական, եւ տնտեսական, քաղաքական, կրթական խնդիրներ շատ կան։ Հուսով եմ, որ միասին թվեր նախաձեռնությունը այդ մեր հասարակության առաջ ծառացած խնդիրներին կտան իրենց տրամաբանական լուծումներ։